շատ թե համացանցում, թե այսպես հավաքի ժամանակ զուշացում ենք, որ ցանկալի է, որ շատ շատ նամակներ գնան ու հասցեները տրված են մեր Facebook-յան էջերում, կարող են մտնել, համ նամակի ձևը կա ինչպես կարելի, որ նեղություն չլինի իրանց համար, մտածեն թե ինչ նամակ են գրելու ու նաև հասցեները թե որտեղա ցանկալի, որ ուղղվի այդ նամակները։ Գիտեք, ցավոք մենք ունենք երկու կյանք, մեկը սոցիալական ցանցերի կյանքը, մեկը իրական կյանքը։ Իրական կյանքերում ունենում ենք լիքը կորուստներ, սոցիալական կայքերում յուրաքանչյուրը գրանցում է իր հաջողություններն ու հաղթանակները։ Ես շատ կուզեմ, որ այդ հաջողություններն ու հաղթանակները ու այդ չգիտեմ ինչ կոչերը իրական կյանքում լինեն, այսինքն մարդիկ միած հասկանան, որ շատ-շատ բաներ հենց իրենցից է կախված, այսինքն գործ անել։ Յուրաքանչյուրին շատ հեշտ է ինչ-որ ձևով վատաբանել ինչ-որ մեկի քայլը, բայց միա չեն խորանում, երբեք միշտ վերնագրերի ազգ ենք դարձել, երբեք չեն խորանում ինչ են ուզում մարդիկ, ավելի շատ այն, որ սենց ֆեյքերով հարցակում է գործ տեղի ունենում ու անպայման տակը ինչ-որ մի հատ վատ բան են ման գալիս, երբեք չեն ուզում միանալ մարդասիրության կոչի համար, մենք մոռացել ենք մարդ լինելը, մոռացել ենք, որ սրտացավ լինելը, մոռացել ենք, որ ինչպես կարելի է ինչ-որ բանի համար պայքարել, քո իրավունքների համար, այդպես պատճառով մենք մարդու իրավունքների, Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի հետ ամեն ինչ համաձայնեցնում ենք, որպեսզի հանկարծ որևէ բան սխալ թույլ չտանք, որպեսզի չվնասենք հանկարծ մեր գերիներին, բայց դրա հետ մեկտեղ փորձում ենք ինչ-որ ձևով ցույց տալ, որ ակտիվ ենք, սրտացավ ենք, մտնում ենք մյուսի դրության մեջ ու ուզում ենք այս հարցը լուծվի։ Լրելով հարցը չի լուծվում, պետք է մի հատ այնպես բոլորս միաձայն ասենք, որ առաջնահերթը սա է։ Հիմա լիքը խնդիրներ կան, որ դրա պատճառով մոռացվում է օրվա ընթացքում այս հարցը։ Իսկ մեր այս ակտիվությունը, այս հավաքների մասնակցելը ևս մեկ անգամ շեշտադրում է առնում, որ սա առաջնային հարց է, որտեղ գործ ունենք մարդկային կյանքերի հետ։ Թողնենք մեր բոլոր քաղաքական հայացքները, թողնենք իրար գզվրտել ու մտել մասնագիտական չգիտեմ ինչ կռիվները, բոլորս քաղաքագետ ենք ու ռազմագետ ենք, բայց ոչ մարդ։ Հիմա եկեք վերհիշենք, որ մարդ ենք ու ոչ մեկս ոչ քաղաքականությունից ենք լավ հասկանում, ոչ ռազմագիտությունից։ Ուրախ եմ, որ հիմա հարց չեք տալիս քաղաքականությունից կամ ռազմագիտությունից, ես էլ չիմանամ ինչ պատասխանեմ, դուք էլ դրանով ուրախանաք, ծիծաղեք, գնաք տուն, հասկանում եք, մեծ մասը ուրիշի անհաջողության վրա աչոք հավաքող են, այսպես ասած, ուզում են անպայման ինչ-որ մի հատ կոչ անի մեկը, տգետ կոչ, խոհանոցային խոսակցության կոչ, որի շուրջը հավաքվեն, համացանցում այդ է տեղի ունենում, ուղղակի խղճում եմ մեզ, լուրջ խղճում եմ մեզ, շատ փոքր ենք, փոխանակ պայքարենք արտաքին թշնամու հետ, միաս ներքին թշնամիներ ենք փնտրում, սկսում ենք իրար, չգիտեմ, անիծել, ատել, այն դեպքում, որ գոյություն ունի արտաքին քաղաքականություն, որի մեջ պետք է մի քիչ հզորանալ ու ամրապնդել դիրքերը ու թույլ չտալ պառակտվել ու գնալ առաջ, բանակցել, խոսել, կարողանալ փոխշահավետ համագործակցություն առաջարկել, իսկ դրա համար պետք է կոմպիտենտ մարդ ու պետք է սրտացավ մարդ ու պետք է իր անելիքը իմացող մարդ։